Այսօր մայիսի 20-ին, մեղուների պաշտպանության օրը, ուզում եմ մեկ բան ասել։ Մեղուները կարիք ունեն ուշադրության, սիրելիներս։ Ոչ վաղը, ոչ մյուս օրը, հենց այսօր։ Քանի դեռ մենք պաշտպանում ենք նրանց, կամ առնվազն չենք խանգարում, շարունակվում է այն ամենը, ինչը անվանում ենք կյանք։ Դեռևս այն ժամանակ Ալբերտ Էյնշտեյնն ասել էր. «Եթե մեղուները իսպառ վերանան աշխարհիս երեսից, ապա մենք, մարդիկս, նրանց կհետևենք ընդամենը 4 տարի անց»։ Նրանք են, որ բերում են գարունը, ամռան կամ աշնան պտուղը և, ի վերջո, կյանքի շարունակությունը։ Նրանք աշխատում են օրն ի բուն, առանց տրտնջալու, առանց հոգնելու, առանց բարձրաձայնելու, բայց թողնում են դրա պտուղը։ Էնպես որ, սիրելիներս, եթե մենք չխանգարենք մեղուներին, սովորենք նրանցից աշխատասիրություն, համախմբվածություն, այս աշխարհը կդառնա շատ ավելի լավը։ Դե ինչ, սիրելի մեղվապահներ, շնորհավորում եմ բոլորիս, թող լինի բերքառատ տարի, թող ձեր մեղվաընտանիքները շատանան, թող մեղուները լինեն առողջ, իսկ դուք երջանիկ։ Բոլորին լավ օր եմ մաղթում։